Սամվել Կարապետյանը ես հարգում եմ որպես հայ լավ մարդ, գործարար մարդ, ճանաչված հայտնի անձնավորություն, որ մեր Վանաձորի համար շատ բան ունի արած, թեկուզ Տաշիրի համար, թեկուզ Հայաստանի Հանրապետության համար, թեկուզ Հրազդանի գետի համար։ Ես շատ բաներ կարամ ասեմ, եթե լավ մարդ, ուրեմն լավ մարդ է, պետք է հարգենք եւ այդ գործարարներին, եւ լավ քաղաքական գործիչներին, մենք չպետք է ոտնահարենք նման մարդկանց։ Որ իրավունք չունեն նրա բացի լավը ոչ մի բան ասեն, ահռելի հիվանդանոց ու ծննդատուն ա շինել։ Դե որովհետև մարդ չկա, ղեկավար չկա, դրա համար էլ խուզարկում են։ Ու նման մարդիկ էլ շատերը հեն գիտեն, որ էս մեր ղեկավարը աշխարհի ամենաուժեղ ղեկավարն է։ Խուզարկում են, թող ասի, լակայն է, քիչ բան ունի արած։ Բայց նրանք ով են, ասեմ, ինչ պետք է տանեն, ինչ պետք է ստուգեն, նրա տանը ինչ լինի։ Կարող է փող ունենա, կարող է ինչ-որ մի բան, ով իրանք ունի այնտեղ մտնելու եւ դուրս գալու։ Որ նա բառի բանդակի մարդ է, հիանալի մարդ է, բարերար։ Լավ մարդու նկատմամբ ո՞նց կարող եմ ես արտահայտել վատ բան։ Այդ իրավական մինակ ես որոշ չէ, ընդհանրում եմ, որին հարցնում ես, մարդը վատ բան չի արել։ Դա ինչ համար բոլորը զարմանում են։ Նա ասում է, այդ լույսի բանի, տոկի բանի մասին եք խոսում, ասում է, ձեզ էլի թեքել են վրին, էդ էլ կնվիրի։ Նա թևս մարդ է, ոնց իմ բարեկամն է, ոչ ճանաչում եմ, ոչ էլ ոչ մի բան, բայց գիտեմ, որ նա Հայաստանի բան ունի արած, ոչ թե կինտո, կողքից կինտո հաճողների նման։ Մարդը վատ բան չի արել։ Դա ինչ համար բոլորը զարմանում են։ Եկեղեցու վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը, վարչապետը, վատ արարք է ասել։ Իսկ ինքը ընդհակառակ հակա այդ բերին։ Ասում է, չպիտի այդ բան, իրոք բեր, էլի, նա իրավացի է։ Վերալ ափսոսում։ Չոր կեղտը մարդուն չի կպչի։ Եթե Սամվել Կարապետյանը անձեռնամխելի անձնավորություն է համարվում, նա քաղաքականությամբ չպետք է զբաղվի։ Նա լավ գործարար է, նա շատ լավ անձնավորություն է, լավ հայ է։ Ես շատ եմ հարգում իրան, բայց իրա պետք չի Հայաստանում եկեղեցին ինչ կլինի, եկեղեցին ում օգուտ կտա, ում վնաս կտա, եկեղեցին մնում է եկեղեցի։ Մենք պետք է եկեղեցուն հարգենք, մենք հայ քրիստոնյա ենք։ Եթե մենք արհամարենք մեր եկեղեցուն, մուսուլմանը մեզ կհարգի, ոնց որ դուք եք ձեր եկեղեցուն հարգում, այնպես էլ մենք պետք է տապալենք։ Դրա համար մեզ հավաքական ուժ է պետք։ Ստեղ Սամվել Կարապետյանն էլ գործ չունի, Փաշինյանն էլ գործ չունի, հասարակ քաղաքացիներն էլ գործ չունեն։ Միայն մենք մեր հավատքով, մենք մեր հավատքով պետք է համախմբվենք բոլորս։